Царь Господь, Господь, слава, аллилуйя. Царь Господь, Господь, слава, аллилуйя. Иисус наш Мессия, слава, аллилуйя. Иисус наш Мессия, слава, аллилуйя. King of kings and Lord of lords, glory, hallelujah. King of kings and Lord of lords, glory, hallelujah. Jesus, Prince of Peace, glory, hallelujah. Jesus, Prince of Peace, glory, hallelujah. Thakavod, Marquez, hallelujah. Thakavod, Marquez, hallelujah. Jesus, impărtiște-ți Marquez, hallelujah. Jesus, impărtiște-ți Marquez, hallelujah. Այս քարոզախոսությամբ պիտի քննարկենք նախորդի ժամանակ կիսատ մնացած նյութը եւ պիտի փորձենք այսօր ավարտել։ Վերհիշենք Աստված ում որ նախասահմանեց, նաեւ կանչեց եւ նաեւ ինչ արեց, արդարացրեց, սրբացրեց ու վերջում ինչ փառավորեց։ Ու այս բանը կատարվեց Տիրոջ կողմից Քրիստոսի մեջ, in Christ, եւ սա վերջացած գործընթաց է։ Որպես դիրք այն մենք ունենք, որպես վիճակ միջև մեր կյանքի վերջն է, մանավանդ այն ինչ որ վերաբերում է արդարությանը եւ սրբությանը։ Երբ որ երկինք մտնենք, այս երկուսն էլ կավարտվի, որովհետև երկնքում կատարյալ արդարություն է, կատարյալ սրբություն է, ամեն բան կվերջանա։ Այ փառավորման հետ պարագան խիստ տարբեր է։ Խոստումները տրված են հիմա, պիտի իրականանան ապագայում, երբ որ մենք այս կյանքից դուրս գանք, բայց խոստումները արդեն մեզ տրված են։ Նախորդ քարոզախոսությունում թեև գլխավոր նյութը Աստծու կողմից իր զավակներին փառավորելն էր, բայց մենք շեշտադրությունը դրեցինք Աստծո փառքի վրա։ Ինչպիսին է այդ փառքը։ Աստծո փառքի նկարագրությունը տվեցինք, որ Հիսուս այդ փառքերի տերն է։ Հիսուս միակ վեհափառն է։ Վեհափառն ինչ է նշանակում, վեհ փառքերի տեր։ Կարող է մարդ այսպիսի տիտղոս ունենալ, քավլիցի, դա Քրիստոսի փառքի գողությունն է, հետևաբար մեր միակ վեհափառը, որ երկնքում է, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Եվ նաև նկարագրությունը փառքի, դոխա, հունարեն փառք եւ դոխազո փառավորել, ուրեմն ընդգրկումը աստվածային բնության, գերազանցության եւ կատարելության։ Անգլերենով էլ հետեւյալն է. Glory embraces the excellence and perfection of the divine nature. Աստված ասում է. Իմ փառքս որևէ մեկին չեմ տա, ոչ էլ իմ պատիվը կուրքերին։ Փառքը Աստծո սեփականությունն է։ Փառքը անձեռնամխելի է, միայն նրան է պատկանում։ Անցյալ անգամ խոսեցինք, թե ինչպես սատանան ոտնձգություն արեց այդ փառքին, աթոռս դնեմ Աստծո, աթոռին հավասար եւ պաշտվեմ, չէ՞։ Եսայի 14-րդ գլուխ։ Եվ ոչ միայն այդքանը, նաեւ մարդուն այդ փառքով վարակեց։ Եթե ուտեք այդ արգելված պտուղից, եւ Աստված չի ուզում այդ բանը, աստվածների պես պիտի լինեք։ Եվ մարդը այդ քայլին գնաց, եւ պղծվեց, եւ մեղավոր բնությունը ստացավ, եւ դարձավ նաեւ Աստծո փառքի գողը։ Եվ այսօր մարդկության վիճակը ինչ է, սատանան այդ նույն կերպով մարդկության այսօր տանում է։ Որտեղ կա փառք, այնտեղ կա հպարտություն, որտեղ կա հպարտություն, այնտեղ անպայմանորեն փառք կա։ Եվ մարդիկ
հպարտությամբ ու փառասիրությամբ եւ իշխանատենչությամբ ուրիշների վրա տիրելու այսպես ընթանում են եւ սատանան լայն ճանապարհով նրանց դեպի կորուստ է տանում։ Նախորդ քարոզախոսությունը, որ վերնագրեցինք խոնարեցնող փառք, լսեցիք այդ քարոզը։ Մեկ անգամ էլ լսեք, ավելի լավ հասկանալու համար։ Աստվածային փառքը մարդուն խոնարեցնում է։ Սատանայի բերած փառքը մարդուն հպարտացնում է։ Այս տարբերությունը լավ պիտի հասկանանք։ Ուրեմն հպարտություն, փառք, իշխանության ձգտում, սա ադամական բնությանն է վերաբերում եւ պետք չէ բոլորովին զարմանալ։ Իսկ Աստված խոստացավ իր փառքից իր զավակներին, իրեն ճշմարտապես հետևողներին տալ, այլ կերպ ասած, այդ փառքին հաղորդ անել, այդ փառքին մասնակից անել։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ վերստին ծնունդ ունեն, Սուրբ Հոգուց ծնված են, երկրորդ անգամ են ծնված, Սուրբ գրային մեկ այլ բացատրությամբ վերևից են ծնված, Աստծուց են ծնված, նրանք այդ փառքին հաղորդ են եւ հավիտյան պիտի հաղորդ լինեն։ Հայրը որդուն փառավորեց։ Քանի որ որդին ասաց հետևյալը, հայր փառավորի ինձ այն փառքով, որ աշխարհի սկզբից առաջ ունեի։ Բայց հետո ինչ եղավ այդ փառքի հետ։ Հիսուս փրկության գործի համար այդ փառքը մեկդի դրեց։ Խոնարեց երկնքից երկիր այնքան, որ անգամ ծառայի կերպարանք առավ։ Եվ իր անձը չփնտրեց, իր փառքը չփնտրեց, իր արչև եղած ուրախության համար, իր անձը անարատ պատարակ մատուցանեց Աստծո, որ մենք մեռած գործերից դառնալով կենդանի Աստծուն պաշտենք։ Եվ հայրը նրան փառավորեց։ Հետաքրքիր է, որ Տեր Հիսուս այս աշխարհից դուրս գալուց առաջ արդեն խոստացավ ասելով, որ հետևյալը Ղուկաս 22:69 Սրանից հետո որդին մարդո զորության աջ կողմը պիտի նստի, այսինքն այդ փառքի մեջ պիտի նստի։ Եվ այդպես էլ եղավ։ Անցյալ անգամ որոշ համարներ ձեզ բերեցինք, բայց քանի որ նյութը բավական ծավալուն է, այս անգամ ընդհանրացնող համարներ ձեզ բերենք, ուրեմն Եբրայեցիներին գրած նամակի 12-րդ գլուխ առաջի երկու համարները Ուստի մենք էլ որ այսչափ վկաների բազմությունով շրջապատված ենք։ Ովքեր են այդ վկաները։ Եհովայի վկաները, մետր պակաս, քավլիցի, 11-րդ գլխի գրված հերոսները, որպես այդ վկաները։ Ամեն ծանրություն մեր վրայից մեկդի ձգենք, օրենքի գործերը, և մեզ դյուրավ պաշարող մեղքը, համբերությամբ վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին և այդ հավատքը գործադրության դնողին, որ իր առջև կեցած ուրախության համար խաչը հանձառավ, ամոթը արհամարեց և ինչ տեղի ունեցավ, Աստծո աթոռի աջ կողմում նստեց։ Այսինքն փրկության գործը ավարտելուց հետո հայրը իր աթոռը տվեց, որպեսզի որդին նստի։ Որդին էլ իր հերթին խոստացավ, որ ինչքան մենք անարժան ենք, խոստացավ, որ ասելով, որ ես իմ հորս աթոռը նստեցի, դուք էլ ինչ, իմ աթոռս պիտի նստեք։ Սա անգամ երևակայելը շատ դժվար է, թե Տերը ինչ է արել մեզ համար։ Հայտնության 3-րդ գլուխ և 21 համարում կարդում ենք հետևյալը, 21-22 համարները։ Նա որ կհաղթի, ինձ հետ իմ աթոռս պիտի նստի, ինչպես ես էլ հաղթեցի և իմ հորս հետ իր աթոռը նստեցի, նա որ ականջունի, թող լսի, թե հոգին ինչ կսե եկեղեցիներին։ Ինչպես թե հաղթի։ Նա որ կհաղթի։
Ինչն է որ կհաղթի։ Հովհաննես առաքյալն է գրում առաջին Թագական թղթի 5-րդ գլուխ 4 համար։ Ինչն է որ աշխարհին կհաղթի։ Մեր հավատքն է որ աշխարհին կհաղթի։ Ով է որ կհաղթի, նա որ կհավատա, որ Հիսուս Աստծո որդին է։ Ուրեմն հաղթող ասել չի նշանակում, որ մեկ այնպիսի բարձունքների է հասել, որ ասենք, հաղթող է էլի սա։ Մյուսներն էլ ուրեմն պարտվեցին։ Քրիստոսի մեջ մենք բոլորս այդ հաղթանակը ունենք, քանի որ հավատում ենք Հիսուս Քրիստոսին, նրան ընդունել ենք որպես Տեր եւ Փրկիչ, նրա հետ ուխտ ենք արել եւ ամեն օր դավանում ենք, որ նա մեր Տերն է։ Ով որ ականջ ունի, թող լսի, ովքեր ականջ ունեն, ով ականջ չունի։ Բոլորն էլ երկու ականջ ունեն, չէ՞։ Բայց հոգևոր ականջ ունենալը տարբեր մի բան է։ Նրանք ովքեր որ Աստծո հոգին ունեն, նրանք ունեն այդ ականջը լսելու։ Իսկ նրանք ովքեր որ հոգին չունեն, ռաբբիս երաժշտություն են լսում։ Նախորդ քարոզախոսության վերջում սկսեցինք գործնական օրինակների վրա ցույց տալ Աստծո կողմից հավատացյալին խոստացված փառավորումը։ Փառավորում, հավատացյալին փառավորում ականջ է չէ ծակում շատ, բայց Աստծո խոսքը այդպես է ասում, հետևաբար այդպես էլ դավանում ենք։ Շատ որ լսենք, մեր ականջը կսովորի, այլևս խորտ չի գա, ինչպես Հռոմեացիս 8-րդ գլուխ 30 համարում, նրանց որ նախապես սահմանեց, ինչ արեց, կանչեց, արդարացրեց եւ միջանկյալ հավելենք առաջի Կորինթացիս 1:30, նաեւ սրբացրեց ու վերջում էլ ինչ արեց, փառավորեց։ Եվ այս ամեն բաները Տերը արավ, մենք սրա հետ որևէ կապ չունենք։ Ինքը Քրիստոսի մեջ մեզ նստեցրեց այդ փառքի մեջ, մեզ դրեց այդ փառքի մեջ։ Եվ ամենամեծագույն փառքը, որ կարող ենք ասել Տիրոջ կողմից իր զավակներին հայտնված, դա հետևյալն է։ Երբ որ մենք տեսնենք Աստծուն, երբ որ մենք տեսնենք Հիսուս Քրիստոսին։ Հիշում եք Աստված ինչ ասաց Մովսեսին Ելից 33-րդ գլուխ 29 համարի մեջ է, ասաց մեկը չի կարող Աստծուն տեսնել եւ ապրել։ Եվ մենք Աստծուց խոստում ենք ստացել, որ պիտի նրան տեսնենք ու պիտի ապրենք։ Միթե սա փառք չէ, անշուշտ որ փառք է։ Հովհաննես առաքյալը առաջին Թագական թղթում հետևյալն է գրում, 3-րդ գլուխ 2-րդ համար. Սիրելիներ, մենք հիմա Աստծո որդիներ ենք, եւ տակավին հայտնի չէ ինչ պիտի լինենք, այսինքն շատ անակնկալներ են մեզ սպասում, բայց երբ որ նա գա, Տեր Հիսուս, նրա պես պիտի լինենք, վասնզի նրան պիտի տեսնենք ինչպես որ է։ Հիսուս երբ որ գա, ինչպիսին պիտի լինի, փառքերի մեջ, այնպես ինչպես Հովհաննես առաքյալը գտնվելով ադամական մեղավոր մարմնի մեջ տեսավ եւ մեռելի նման գետին ընկավ, բայց մենք քանի որ Հիսուսին պիտի տեսնենք փառավորյալ մարմնի մեջ, հետևաբար գետին ընկներ չկա մեռելի նման։ Այլ պիտի մենք վայելենք Տիրոջ ներկայությունը եւ այդ փառքը։ Հավիտյանս հավիտենից Տիրոջ հետ պիտի լինենք։ Ամենատեն ձեր ականջների մեջ թող զրնգայս խոսքը։ Ես Տիրոջն եմ եւ հավիտյան նրա հետ պիտի լինեմ։ Հավիտյան Տիրոջ հետ պիտի ապրեմ։ Երբ որ սատանան քեզ մոտենա եւ ռմբակոծի քո մտքի մեջ քո ունեցած խնդիրներով, խնդիրներով, նեղությունները, այս կյանքի հոգերը, նրան ասա չքվիր անորեն։ Ես իմ Տիրոջ հետ պիտի լինեմ, հավիտյանս հավիտենից։ Հռոմեացիներին գրած նամակի 8-րդ գլուխ եւ 29 համարում կարդում ենք հետեւյալը. Վասնզի զանոք որ առաջ կճանչնար, առաջվանես սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որպիսի
անիկա այսինքն Հիսուս անդրանիկ լինի բոլոր եղբայրների մեջ, այսինքն որպես նոր ստեղծագործության գլուխը։ Իր պատկերին կերպարանակից conform to the image ոչ միայն արտաքին կերպարանքը, այլ նաև ներքին էությունը եւ կազմությունը, ինչպիսին որ Հիսուս ունի, նույնը պիտի ունենանք մենք, միթե սա ուրախություն չէ։ Միթե սա Տիրոջից մեզ տրված փառք չէ, անշուշտ որ այդպես է։ Ինչպիսի մեծ փառք եւ անվերջանալի Աստծո ներկայությունը պիտի վայելենք։ Անվերջանալի։ Հավիտենականության մեջ ժամանակ չկա, բայց մեր հասկանալու համար ասենք, ամեն րոպե, ամեն ժամ, ամեն օր, մեր հասկանալու համար, մշտապես մեկ այլ բնորոշում հավիտենականությանը անվախճան դարեր։ Տիրոջ ներկայության մեջ պիտի լինենք եւ պիտի ապրենք Աբրահամ Նահապետի սպասած այն հիմերով հաստատված քաղաքում, որի ճարտարապետը եւ արարիչը Աստված է, այն քաղաքը, որ անձեռագործ է, մարդու ձեռք չի կպած, որ Աստված է ստեղծել իր զավակների համար։ Պողոս առաքյալը մասնահատուկ հափշտակությամբ ասում է, թեև երրորդ դեմքով է խոսում, որ մեկը կար, որ երկինք գնաց եւ նաեւ դրախտը գնաց, տարբեր բաժիններն են, ուրեմն դրախտը եւ երկնային Երուսաղեմը երրորդ երկնքի տարբեր բաժիններում են գտնվում։ Եվ ասում է, լսեցի անպատմելի բաներ, որ դուք արժանի չեք, որ ձեզ այդ մասին խոսվի, որ աշկ չի տեսել, ականջ չի լսել, որ մարդու սրտի մեջ ընկած չէ, բայց Աստված մեզ անորոշության մեջ չի թողել, այլ որքան որ մեր մտքերը ունակ են ըմբռնելու, հասկանալու, այդ չափով մեզ տվել է։ Հետևաբար, պետք է որ մենք բավարարված լինենք եւ մնացած այնինչ հարցումներ որ ունենք, թույլ տանք, որ ապագային Տիրոջ միջոցով այդ հարցերի պատասխանները մեզ տրվի։ Հետևաբար, վերին Երուսաղեմի նկարագրությունը, որ հայտնության 21 եւ 22-րդ գլուխներում տրված է, մենք այնտեղ պիտի հայտնվենք եւ ինչ որ գրված է, տարածիորեն պիտի տեսնենք։ Այդ ամենը ալեգորիա չէ, փոխաբերական իմաստով չէ, որ Աստված գրում է երկնային Երուսաղեմ այսպիսին է, մենք էլ հանկարծ գնանք ու այդպիսին չտեսնենք։ Ինչ մեծ հիասթափություն կլինի, չէ՞։ Եթե այդպես չլինի, բայց մենք վստահ ենք Տիրոջ խոսքի վրա, որ այդ ամենը պիտի լինեն, դեռ չհաշվենք չգրված բաները։ Լավ, եկեք կարդանք, հրճվելով կարդանք հայտնություն 21-րդ գլուխ 14-ից 27 համարները նախ կարդանք, ձեզ որպես տնային աշխատանք, այս բոլորը տանը կարդացեք դուք, եւ եթե ավելին ուզում եք իմանալ, երկնային դղյակներ, քարոզախոսություն ունենք, որ միմիայն այս նյութի մասին է։ Քաղաքի Պարիսպը 12 հիմեր ուներ, նրանց վրա գառնուկի 12 առաքյալներու անունները գրված էին։ Ինձ հետ խոսողը ձեռքը ոսկե եղեգմ ուներ, որպիսի նրանով քաղաքը եւ նրա դռները եւ նրա պարիսպները չափե։ Քաղաքը քառակուսի էր, նրա երկայնությունը լայնության չափ էր եւ քաղաքը նույն եղեգով 12000 ասպարեզ չափեց։ Նրա երկայնությունը, լայնությունը եւ բարձրությունը հավասար էին։ Երկնային դղյակներ քարոզախոսության մեջ սրանք բոլորը վերծանված են մեզ հասկանալի չափերով, կարող եք լսել։ Նրա պարիսպը 144 կանգուն չափեց, մարդու չափով, այսինքն հրեշտակի չափով։ Նրա պարիսպի շինվածը հասպից քարե էր եւ քաղաքը զուտ ոսկի էր, մաքուր ապակուն նման։ Դե եկեք ու պատկերացրեք։ Ով կարող է պատկերացնել, նման բան չկա երկիր մոլորակի վրա։ Ամեն բան ոսկի է այնտեղ։
Սակայն մեր իմացած ոսկին չէ, այլ թափանցիկ ոսկի։ Քաղաքի պարիսպի հիմերը ամեն տեսակ պատվական քարերով զարդարված են։ Առաջին հիմը հասպիս էր, երկրորդը շապյուղյա, երրորդը քաղկեդոն, չորրորդը զմրուղտ, հինգերորդը եղեգնակար, վեցորդը սարդիոն, յոթերորդը ոսկեքար, ութերորդը բյուրեղ, իններորդը տպազիոն, 10-րդը քրիստոպրասոս, 11-րդը հակին, 12-րդը ամեթովս։ Սրանցից մի քանիսի անունը հայտնի է, բա մյուսները Եվ 12 դռները 12 մարգարիտներ են, ամեն մեկ դուռը մեկ ամբողջ մարգարիտ էր, եւ քաղաքի հրապարակը մաքուր ոսկի էր, թափանցիկ, ապակուն նման։ Եվ դու քանի որ Տիրոջը հավատում ես, այդ քաղաքի փողոցներով պիտի քայլես։ Ինչ զգացողություն ունես, ուղղակի չես պատկերացնում, թե մտածում ես ինչ կոշիկներ պիտի հագնես։ Անոր մեջ տաճար չտեսա, վասնզի Տեր Աստված ամենակալն ու գառնուկ անոր տաճարն են։ Քաղաքը արևի եւ լուսնի պետք չունի, որ զանիկա լուսավորեն, վասնզի Աստծո փառքը զանիկա կլուսավորե եւ նրա ճրակը գառնուկն է։ Եվ փրկված ազգերը անոր լույսով պիտի քայլեն ու երկրի թագավորները իրենց փառքն ու պատիվը անոր մեջ պիտի բերեն։ Նրա դռները ցորեկը պիտի չգոցվին, վասնզի հոն գիշեր պիտի չլինի։ Ազգերին փառքն ու պատիվը անոր մեջ պիտի բերեն։ Հոն բնավ անմաքրություն, պիտի չմտնե ոչ էլ պղծություն, ոչ էլ ստություն գործողը, հապա միայն նրանք, որ գառնուկի կենաց գրքի մեջ գրված են։ Ուրեմն մի հատված երկնային Երուսաղեմից եւ մենք երբ որ գնանք շատ ավելին պիտի տեսնենք։ Ինչ սքանչելի օրհնություն պիտի լինի երկնքում սուրբերի ընկերակցությամբ։ Հին ուխտի սրբերը պիտի տեսնենք նրանց։ Ադամը, հա? Ադամին պիտի տեսնենք, թե չէ։ Բա ասում են, ինչպես Ադամը կարող է փրկված լինել, որ ինքը պատճառ դարձավ մեղք աշխարհ գալուն, մանավանդ եւ Եվայի հասցեին ասում են լպիրշ այդ Եվան, ինքը որ այդ մեղքը չգործեր, մենք այս հալի չենք լինի։ Ինչ է սա, հոգևոր տագիտություն եւ նմանները ընդհանրապես խոսելու պետքություն չունեն, իրավունք չունեն, որովհետեւ տագետ են։ Չէ որ ծննդոց 3-րդ գլուխ եւ 21 համարում գրված է, որ Աստված կաշվե հանդերձներ հագցրեց նրանց, այլ կերպ ասած, Աստված նրանց մեղքերին թողություն տվեց, արյուն թափվեց այնտեղ, առանց արյուն թափվելու մեղքերի թողություն չկա, հետևաբար նրանց մեղքերը քավվեց, Ադամի եւ Եվայի փոխարեն ով էլ որ լիներ, Սատանան իր խորամանկությամբ անպայմանորեն պիտի խաբեր։ Հետևաբար Ադամը Եվան երկնքում են թե ոչ, վստահաբար։ Այնտեղ պիտի տեսնենք Նոյին, Աբրահամին, բոլոր նահապետներին, մարգարեները, Մովսես, Դավիթ, Հովանես Մկրտիչ։ Նոյը 950 տարի ապրեց։ Ինչպես նրան պիտի տեսնենք, 950 տարեկան, զառամյալ ծերուկ, հա, 75 սանտիմետր երկարությամբ մորուքով, ձեռքերը ճաքված, այսպես մի մեծ մուրջ ձեռքը, 120 տարի նավ է պատրաստ։ Այդպես երիտասարդ եւ գեղեցիկ Աստծո կնիքը պիտի լինի նրա վրա, փառավորյալ մարմին հագած եւ նույն կերպով նաեւ նոր ուխտի բոլոր հավատացյալներին, առաքյալներին, Տեր Հիսուսի բոլոր աշակերտներին, ավետանիչներին, Հիսուսի համար մարտիրոսվածներին, այս դարերի մեջ Տիրոջը հավատարիմ մնացած իր զավակներին, մեր ճանաչած ու չճանաչած շատ ու շատ հավատացյալների մենք երկնքում պիտի տեսնենք։ Վստահաբար, ձեզանից ամեն մեկը ձեր մտքում ունեք անձեր, որոնց շատ փափագում եք երկնքում տեսնել։ Վստահաբար գիտեք, որ նրանք երկինք են գնացել, շատ կարոտել եք եւ իրապես շատ հուզիչ պիտի լինի այդ պահը, երբ որ մենք մեր հարազատներին, մեր փափագելի մարդկանց այնտեղ տեսնենք։ Օրինակ ինձ համար շատ փափագելի է, որ
իմ պապիկին եւ տատիկին պիտի տեսնեմ, ովքեր որ իրենց կյանքը ամբողջ գիտակցված կյանքը Տիրոջ մով ապրեցին։ Հակոբ եղբայրը վստահաբար իր պապիկին պիտի տեսնի եւ որ իմ պապիկի հոգեվոր եղբայրն էր, միասին Սուրբ գրքին սերտողություն են անում։ Իր մայրիկին պիտի տեսնի եւ ձեզանից շատերը ձեր հարազատներին Գիա եղբոր ընտանիքը Գիային պիտի տեսնի։ Այն հրաշալի պիտի լինի։ Եվ սա փառահեղ միավորում է, որ անդրանիկների հանդիսավոր ժողով է կոչվում։ Եվ մենք դրան կանչված ենք։ Իսկ ինչպես պիտի ճանաչենք։ Օրինակ Հակոբ Նահապետի որդուն Հովսեփին ինչպես պիտի ճանաչենք։ Ինչպես որ ֆիլմի մեջ նկարագրված է նրա կերպարը, գանգուր մազերով մեկը, երկնքում փնտրենք ով է։ Կամ Դավիթ թագավորին ինչպես կարող ենք ճանաչել։ Այ օրինակ առաջի թագավորաց 16-րդ գլուխ եւ 12 համարում գրված է. Դավիթ կարմիր էր։ Այդքան արևի տակ եղողը կարմիր կլինի, բան ինչ կեղնի։ Աղվոր աչքեր ուներ ու դեմքն էլ գեղեցիկ էր։ Այդպես գնանք փնտրենք։ Ուրեմն մի խեղկատակ քարոսիչ կա, որ կարող ենք ասել թյուրիմացություն թյուրիմացությանց, որ ամբողջ նպատակը մի քանի հազար մարդկանց հավաքել, ծիծաղեցնել, փողերը հավաքել, ճանապարհ դնել։ Ջեսի Դուպլատիս անունով մեկ ամբողջ ժամ պատմում էր, թե ինչպես է ինքը երկինք հափշտակվել եւ ինչպես իրեն դիմավորել Դավիթ թագավորը։ Ասում է Կարմրամորուս ինձ դիմավորեց, ինչ տղա էր, ասում է, հաղթանդամ։ Եվ տարա, որ ամբողջ վերին Երուսաղեմը ցույց տա։ Այս բանը հստակ իմանանք, որևէ մեկը դեռ վերին Երուսաղեմում չի ապրում։ Բոլոր փրկվածները գտնվում են դրախտում, որ երրորդ երկնքի մի բաժինն է, միջև որ Քրիստոսի ատյանի առջև բոլորը ներկանան, որից հետո բոլորը մեկտեղ պիտի մտնեն երկնային Երուսաղեմը։ Ուրեմն տեսնում եք սուտը ինչպես է բռնվում, եւ ոչ միայն այդքանը, իրեն ցույց տալուց հետո տարավ եւ ծանոթացրեց Պողոս առաքյալին։ Պողոս առաքյալը ասում է ինչ հսկա մի տան մեջ էր ապրում։ Եվ խոսեցինք Պողոս առաքյալը անկեղծացավ իր հետ եւ ասելա Ջեսի գիտես մի բան կա որ ոչ մեկին չեմ ասել բայց միայն քեզ եմ ասում գրածներից մեջ մի բան կա որ սխալ եմ գրել կարող եք երևակայել եւ այսպիսին լսելու համար հազարավոր մարդիկ գնում են բերանները բաց տգիտաբար նստում են լսում են հրճվում են գնում են տուն Կորինթացիներին գրած առաջին նամակի 13-րդ գլուխ 12 համար։ Քանզի հիմա մենք որպես թե հայելի մեջ կտեսնենք անհայտ կերպով, շատ բաներ մեզ համար անհայտ է, անգամ չենք կարողանում երևակայել, դե պատկերացրեք, վերին Երուսաղեմը ոսկյա փողոցներով թափանցիկ տներ, որոնց դռները մեկ-մեկ մարգարիտներ են կարող եք պատկերացնել։ Մի բան ուզում ես պատկերացնել, մյուսը այլևս անհետանում է, չէ՞։ Անհայտ կերպով, բայց այն ժամանակ երես առ երես, այսինքն պիտի ճանաչենք։ Ինչպես պիտի ճանաչենք։ Սուրբ Հոգին պիտի ճանաչեցնի։ Արդյոք որևէ օրինակ ունենք, որ կարողանանք կրթնել այս գաղափարին։ Անշուշտ որ ունենք։ Օրինակ, պայծառակերպության լեռան վրա, երբ որ Տեր Հիսուսի երկու կողմում հայտնվեցին Մովսեսը եւ Եղիան, աշակերտները նրանց ճանաչեցին։ Ոչ Տեր Հիսուս ասաց, որ սա Մովսեսն է, սա Եղիան։ Ոչ էլ նրանց կրծքերի վրա իրենց անուններն էր գրված, բայց Սուրբ Հոգին նրանց ճանաչացրեց։ Մովսեսը իրենցից 1500 տարի առաջ էր ապրել։ Եղիան էլ
մոտարապես 850 տարի առաջ, բայց ճանաչեցին։ Այսպես, երբ որ երկինք գնանք, ծնողներ պիտի ճանաչեն իրենց վաղամեռիկ զավակներին, որ փոքր տարիքում մահացան, բայց նրանք հույսով ապրեցին, որ նրանց պիտի տեսնեն։ Եվ նրանց պիտի տեսնեն չափահաս երիտասարդ հասակում գեղեցիկ վիճակով։ Նույն կերպով զավակները իրենց ծնողներին պիտի տեսնեն։ Ոմանք կյանքին հրաժեշտ տվեցին 90 տարեկանում, կնճիռներով և ամեն տեսակ մարմնի տկարություններով պաշարված, բայց երկնքում պիտի տեսնեն որպես երիտասարդ, որպես գեղեցիկ անձնավորություններ, Սուրբ Հոգին պիտի ճանաչեցնի։ Մեր Աստվածը հույսի Աստված է, հուսադրել ենք այդ բանի և ամոթով չենք մնալու։ Երկնային Երուսաղեմում համակ սրբություն է, այնտեղ պղծություն չէր էլ կարող մտնել, ուրեմն պատկերացնում եք, սրբության միջավայրում պիտի ապրենք, արդարությունը պիտի հորդի, որտև Աստծո աթոռի հիմը արդարությունն է։ Միթե այս ամենը Աստծո կողմից մեզ փառավորած լինել չի նշանակում։ Այո, նշանակում է։ Որքան փառահեղ պիտի լինի Քրիստոսի հազարամյա թագավորությունը, որ երկրի վրա պիտի լինի, տեսանելի պիտի լինի, տառացիորեն պիտի լինի, գործնականորեն պիտի լինի, 100%-ով։ Այն ինչ որ մարգարեությունների մեջ գրվեցին, այն ինչ որ առաքյալները իրենց գրությունների մեջ ուղղորդեցին, այդպիսին պիտի լինի հազարամյա թագավորությունը։ Գիտեք, քրիստոնյաների տարբեր խմբեր կան, որոնք տարբեր վարդապետական դպրոցների են պատկանում։ Եվ դրանք երեքն են, որպես վախճանաբանական դպրոցներ, նախահազարամյա, pre-millennial, հետհազարամյա, post-millennial և ոչ հազարամյա, որ կոչվում է amillennial։ Հետհազարամյա հավատացողներն են բոլոր առասպելական եկեղեցիները, որոնք ասում են, հիմա հազարամյան է, Աստված էլ եկեղեցու միջոցով երկրի վրա թագավորում է։ Հաստատ եկեղեցուն թույլ չեն տալիս պաշտամունքներ անցկացնելու, եկեղեցին թագավորում է։ Ոմանք ասում են հազարամյա չկա և այն դարաշրջան է, կարող է 20,000, 50,000, դա խորհրդանշական մի թիվ է, որ ասված է։ Բայց մենք հավատում ենք, որ այն տառացիորեն 1000 տարի է և մենք հավատում ենք նախահազարամյա վարդապետությանը, այսինքն հափշտակությունը հազարամյայից առաջ պիտի լինի և մենք պիտի հազարամյային գանք և տեսանելի ձևով, փառավորյալ մարմնով Աստծո թագավորության մեջ մաս պիտի կազմենք։ Ուրեմն հավատացյալին այսպիսի սքանչելի խոստումներ են տրված, իսկ անհավատներին սարսափելի բաներ են սպասում, դատաստան և կրակի բարկություն, որ հակառակորդներին պիտի լափի։ Պետրոս առաքյալը այսպես է գրում իր առաջին նամակի 2 գլուխ 9-10 հատվածներում. Բայց դուք ընտիր ցեղեք թագավորական քահանայություն, ինչ է բառեր է շռայլում։ Երբեք, ինչպես կա, այդպես է։ Սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսզի հռչակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ առաջ ժողովուրդ չէիք, երբ որ անհավատ ենք։ Բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք։ Այդ նույն կերպով նաև հայտնության կարդում ենք առաջի գլուխ 4-6 հատվածները։ Հովհաննես 7 եկեղեցիներին, որոնք Ասիայի մեջ են, շնորհ և խաղաղություն ձեզ, անկե որ էր և որ պիտի գա ու 7 հոգիներ են, որոնք անոր աթոռին առջև են, և Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից, որ մեռելներից հարություն առնողների անդրանիկն է ու երկրի թագավորների իշխանը,
Նրա, որ մեզ սիրեց եւ մեզ իր արյունով մեր մեղքերից լվաց եւ ինչ արեց։ Մեզ թագավորներ ու քահանաներ արավ Աստծո եւ իր հոր մոտ, անոր փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ բազմաթիվ այսպիսի գրություններ կան։ Եվ նաեւ կարդում ենք Փառաբանության երկտիրոջը հայտնության 5-րդ գլխում է 9-10 համարները Անոր երկմգ երկեին ասելով արժանես դու այդ գիրքը առնելու եւ նրա կնիքները քանդելու վասնզի մորթվեցիր եւ քո արյունովդ մեզ ծախուարար Աստծո համար ամեն ցեղից լեզուներից եւ ժողովուրդներից ու ազգերից եւ մեզ մեր Աստծուն ինչ արեցիր թագավորների եւ քահանաներ արեցիր որպիսի երկրի վրա թագավորենք ունենք բավարար ապացույցներ ավելի քան բավարար են այս ապացույցները որ հազարամյա թագավորությունը տեսանելի է եւ պիտի լինի երկրի վրա որ դեռ չի եկած որ այն հափշտակությունից հետո պիտի տեղի ունենա երբ որ հափշտակություն տեղի ունենա երկրի վրա 7 տարվա սարսափելի նեղության շրջան եւ ները միահեծնյա պիտի ամբողջ աշխարհին տիրի այդ նույն ժամանակահատվածում Աստծո եկեղեցին բոլոր սուրբերի հետ միասին երկնքում Քրիստոսի կոչունքին մասնակից պիտի դառնա որից հետո պիտի գանք երկրի վրա թագավորելու ուրեմն տեսնում ենք թե Աստված մեղավոր մարդու համար ինչպիսի բաներ է արել ուղղակի կարող ենք զարմանալ, զմայլվել եւ ուրախ սրտով Աստծուն փառք տալ ասելով եկեք միասին ասենք փառք քեզ Տեր Պողոս առաքյալը Աստծո դաշտում նվիրական ծառայություն արավ համաձայն եք մի ազնվորություն որ կարող ենք որպես օրինակ վերցնել Եվ մի շարք պարագաներում ինք ասաց ինձ նմանող եղեք։ Այս մարդը հավատքի ռահվիրան էր, նվիրյալ էր, իր համար ապրելը Քրիստոս էր և մեռնելը օգուտ, այսինքն առավոտից մինչև աչքերը փակել երեկոյան, իր համար ամեն բան Քրիստոս էր, նրա փառքը։ Մեռնելը օգուտ, ասում է Հիմա դրսի մարդը լսի մեռնել օգուտ կասի հիմար են այս մարդիկ ինչպես թե մեռնել օգուտ այս մի կյանք ունենք մեռնենք բայց նա գիտեր որ մահը այս կյանքի վերջն է եւ իրական կյանքի սկիզբն է եւ այդ հափշտակության արդյունքում ինքը շատ լավ գիտեր թե ուր է գնում եւ ասաց գնալ եւ Հիսուսի հետ լինել ավելի աղեկ է բայց մի բան կա որ իրեն պահում էր այս եկի վրա որն էր ասում է իմ մնալը Պիտի օգուտ լինի Աստծո եկեղեցուն։ Եվ որքան նվիրական կյանք ապրեց։ Մի շարք տեղերում եկեղեցիներ հիմնադրեց եւ ասում է ամեն եկեղեցիների հոգին վրաս է, ով կտկարանա ու ես չեմ տկարանա, ու ով կգայթակղի ու իմ սիրտս չայրիր։ Այսինքն այդքան բաներ ասում է Եփեսոսի մեջ գազանների հետ պայքարի մտա։ Մարդիկ, որ գազանի նման են իր դեմը ելած։ Եվ ինչերով անցավ, բայց հավատարիմ գտնվեց եւ բոլոր եկեղեցիներին այդքանից հետո ինքը քաջալերում է։ Թեսաղոնիկեցիներին այսպես է գրում առաջի նամակի 2-րդ գլուխ 9-ից 12 համարները ասում է Կհիշեք եղբայրներ մեր աշխատությունն ու ջանքը որ ձեզ մեկուն նեղություն չտալու համար գիշեր ու ցերեկ գործեցինք Ձեզ Աստծո ավետանը քարոզեցինք, դուք վկա եք եւ Աստվածալ, թե ինչպես սրբությունով եւ արդարությունով եւ անարատությունով վարվեցինք ձեզ հետ, որ հավատացիք, ինչպես գիտեք, ձեզ մի ամեն մեկը, ինչպես հայր մի իր որդիների հետ, այնպես կհորդորեինք եւ կմխիթարեինք եւ կվկայենք, որպեսի դուք Աստծո հաճո եղածի պես քայլեք, որ ձեզ իր թագավորությանը եւ փառքին կանչեց Այսինքն չարչարանքը իրենից, բայց ասում է ձեզ Աստված իր փառքին է կանչել։ Եվ նաև 19-20 համարները
Քանզի ով է մեր հույսը կամ մեր ուրախությունը կամ մեր պարծանքի պսակը, եթե ոչ դուք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև նրա գալու ատենը, որովհետև դուք եք մեր փառքը եւ ուրախությունը, այս վերջին խոսքերը ոմանք շատ տարօրինակ են համարում, մտածելով որ Պողոս առաքյալը այստեղ ինքը իրեն է փառավորում, այդպես է։ Եթե ինքը իրապես Սուրբ Հոգու ձեռքին որպես մի անոթ միջոց եղավ եւ բոլորանվեր Տիրոջը նվիրվեց ու այդ ամեն գործերը արավ, ինքը իրավունք չունի այս բաները ասելու, անշուշտ որ ունի։ Առարկաները իրենց անուններով է կանչում եւ որևէ կերպով եղած բաները տողատակերում չի գրում։ Ինչ որ կա, այդպես էլ ասում է։ Այո, երբ որ գնանք եւ գործերի քննությունը լինի, անպայմանորեն պիտի տեսնենք, որ Պողոս առաքյալը մի յուրահատուկ ձևով Տիրոջ կողմից պիտի կգնանք կտեսնենք եւ իրապես այդպես է, այդ գրությունները ապացուցում են այդ ամենը։ Տերը ուրեմն մեզ խոստացել է, որ պիտի փառավորի, սակայն մենք շատ զգույշ գտնվենք այս փառքի հետ։ Արդեն նշեցինք, որ մի ուրիշ փառք էլ կա, որ սատանան որպես լծակ իր ձեռքում մարդկանց դրանով վարակում է։ Եվ մշտապես մեր անձերին ուշադրություն անենք, որ որևէ կերպով մեր անձերի վրա փառք չվերցնենք, որովհետև սատանան մի անգամից չի սկսում, կամաց, հանկարծ անձը կարող է հայտնաբերել կամ ինքը չի հայտնաբերում, ուրիշներն են հայտնաբերում, որ այս մարդը ներքին ինչ հպարտություն կա իր մեջ, որ ուղղակի իր ամեն գործերի, ամեն բաների մեջ փառք է փնտրում, զգուշանանք, Աստված ասաց, իմ փառքս մեկին չեմ տա, այն ինչ որ ինքը խոստացել է իր խոստումի տերն է, Եվ հաճախ այդպես է լինում, որ ներքին այդ հպարտությունն է, որ կործանման միջոց է դառնում, սայթակումի և ձախողումի է բերում։ Մենք ինչ որ գրված է, այդ ամենը որդեգրենք մեզ համար։ Պողոս առաքյալի մեկ այլ կյանքի նշանաբանը Փիլիպեցիներին գրած նամակի առաջի գլուխ 20 համարի երկրորդ մասն է, ասում է. Քրիստոսի մարմինի մեջ պիտի փառավորվի, թե ապրելովս եւ թե մեռնելովս։ Իմ մարմինի փառավորվեց թե չէ։ Այդ գրությունները ապացուցում են այդ ամեն բաները։ Այո, եւ Տերը արդեն երբ որ նրան կանչեց, ասաց, որ նա իմ ձեռքիս մեջ անտիր աման պիտի լինի, իմ փառքս վկայելու թագավորների եւ կուսակալների առջև եւ այդպես էլ եղավ։ Թե իմ ապրելովս եւ թե իմ մեռնելովս։ Հիմա ամեն մեկս մեզ հարց տանք եւ մեր անձերը քննենք։ Մեր կյանքի մեջ Աստված փառավորվում է։ Պիտի հարցնեք, թե ինչպես կարող է փառավորվել։ Նա կարող է փառավորվել մեր նվիրումով, մեր ծառայություններով, մեր կյանքի ընթացքով, անգամ կյանքի մեջ որոշումներ ընդունելով։ Եթե մենք փնտրենք ամեն ատեն Աստծուն հաճելի եղածը, դրանով մենք Աստծուն փառավորած կլինենք։ Մենք մասնակից ենք իր թագավորության հաստատվելուն։ Թե մտածում ենք, մենք փրկված ենք, վերջացավ գնաց։ Եվ գիտեք որքան այդպիսի հավատացյալներ կան, ես փրկված եմ ու իր կյանքը ապրում է։ Թեև իրեն հավատացյալ է անվանում, բայց այդպիսիներին ասենք, որ իրենց գետինը բավական խարխուտ է, որովհետև մեկ էլ կարող է հայտնվեն այնտեղ, որ երբեք չեն սպասում։ Եվ իրենք են խաբել, որ իրենք ճշմարիտ հավատացյալներ են։ Հավատացյալը իր կյանքի ընթացքով պիտի ապացուցի իր փրկված եւ ճշմարիտ լինելը։ Այդպես է թե չէ։ Ուրեմն մեր կյանքի ընթացքը եւս իր դրոշմը պիտի բերի, որպես մենք ճշմարիտ հավատացյալներ։ Եվ Տերը այդ ամենի համար իր արդարության կշեռքով վարձահատուց պիտի լինի։ Մեկ գավաթ ջուր անգամ
Տեր Հիսուսի անունով տրված իր վարձքը չի կորցնելու։ Եվ Տերը պսակներ պիտի տա իրեն ծառայողներին, նվիրված անձնավորություններին, նրանք ովքեր իրենց կյանքի մեջ Աստված փառավորեցին, երբ որ մենք Տիրոջ ատյանի առջև կանգնենք, 2 Կորինթացիս 5-րդ գլուխ եւ 10 համար, եւ մեր կյանքը պիտի քննվի անհատապես ամեն մեկիս։ Երբ որ ասենք Տիրոջից պսակ ստացար, ինչ պիտի անես։ Գնում ես մի հատ լավ շրջանակ ես առնում, ոսկեզոծ, հա? Ֆրեյմ, այսինքն ռուսերենով էլ ասենք, մի հատ ռամկա ես առնում, պսակը դնում ես մեջը, որ սրան ու նրան ցույց տաս։ Ինչպես պիտի վարվենք։ Այնպես ինչպես վարվեցին 24 երեսները, լսենք։ Հայտնություն 4 գլուխ 10 համար։ Քսանչորս երեսները աթոռի առջև կինային ու երկրպագություն կնեին հավիտյանս հավիտենից կենթանի եղողին։ Իրենց պսակները աթոռի առջև կձգեին, ասելով. արժանի ես Տեր, փառք ու պատիվ եւ զորություն առնելու, վասնզի ամեն բան դու ստեղծեցիր եւ քու կամքովդ եղան եւ ստեղծվեցին։ Եվ այսօրվա քարոզախոսության նյութը մենք պիտի ավարտենք հետևյալ տողերով, որ Տիրոջ փառքն է արտահայտում։ Հուդա 24 համարը։ Եվ անոր, որ կարող է ձեզ ամբից պահել եւ իր փառքի առջև անարատ կայնեցնել ցնծությունով, մեր փրկչին, միմիայն Աստծո, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, փառք ու մեծություն, զորություն եւ իշխանություն, բոլոր դարերից առաջ եւ հիմա ու բոլոր դարերի մեջ իրեն փառք հավիտյանս ամեն։ Աստվածորդն իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։ Եկեք պաշտենք թագավորին, որ իշխում է մեր սրտերի, Էմանուել, Աստված մեզ հետ, պաշտելի է, Հիսուս մեր Տեր, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին, երգում ենք փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին, իշխան է նա, խաղաղության, արդարության, ճշմարտության, ծնվել է նա, մի մսուրում, թող ծնվի նա, մեր սրտերում, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին, երգում ենք փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին, երգում ենք փառք Հիսուսին, փառք
Փառք Հիսուսին, փառք ու պատիվ Հիսուսին։ Բարի